Սիեթնյուս 15 խոսենք դասակարգման խնդիրների մասին, որտեղ Y փոփոխականը կարող է ընդունել դիսկրետ վերջավոր արժեքներ։ Կսահմանենք լոգիստիկ ռեգրեսիայի ալգորիթմը, որը շատ տարածված ալգորիթմ է։ Եկեք հիշենք մեր անցած դասակարգման խնդիրների մասին, որոնցից էին օրինակ էլեկտրոնային փոստի գուշակումը, փոստը սպամ է, թե ոչ սպամ է, օնլայն գործարքը կեղծ է, թե ոչ։ Նաև խոսել ենք ուռուցքների մասին, օրինակ ուռուցքը բարորակ է, թե չարորակ, այս բոլորը դասակարգման խնդիրների օրինակներ են։ Ընդունված է, որ 0-ով են նշանակում այն արժեքը, երբ որ ինչ որ ուզում ենք գուշակենք, ապա այդ հարցի պատասխանը բացական է, այսինքն այն բացակայում է, իսկ 1-ով է նշանակում այն դասը, եթե ինչ որ մի բան ուզում ենք գուշակեն եւ այդ գուշակության արդյունքը դրական է։ Օրինակի համար, եթե էլեկտրոնային փոստը ուզում ենք իմանալ սպամ է, հարցի պատասխանը եթե 1 է, ապա դա սպամ է, դրական է։ Իսկ եթե դա բացական պատասխան ունի, ապա 0 է։ Այս դասին կնայենք միայն երկու արժեք ունեցող դասակարգման խնդիրներ, բայց հետագայում կնայենք նաև խնդիրներ, որտեղ Y-ը կարող է ընդունել երկուսից ավել արժեքներ, ասենք 0-1 օրինակի համար, 2-3 արժեքներ, օրինակ սա 4 արժեքանի դասակարգման խնդիր կլինի։ Եկեք նայենք մեր խնդիրներից մեկը, արդյոք մեյլը, էլեկտրոնային փոստը, որ մենք ստացել ենք, պետք է գուշակենք դա սպամ է, թե ոչ, եւ ենթադրենք ունենք ինչ-որ տվյալների հավաքածու արդեն, եւ ենթադրենք, եթե սերվերների վրա այդ մեյլը կրկնվում է մեծ քանակությամբ, ապա դա հիմնականում սպամ է, այսինքն ինչ-որ մեկ ուզեցել է մեծ քանակությամբ այդ նույն մեյլից ուղարկել շատ քանակով մարդկանց։ Եթե փորձենք լուծենք մեր ունեցած գործիքակազմը, մեր սովորած գծային ռեգրեսիայի ալգորիթմը, ապա կարող ենք մտածել, որ եթե մենք վերցնենք, ասենք գծենք մի այսպես ուղիղ գիծ, եւ ասենք ընդունենք, որ վերցնենք մի շեմ, ասենք ենթադրենք 0,5 արժեքը, 0,5 արժեքը, եւ ասենք, որ 0,5 արժեքից բարձր արժեք ընդունելու դեպքում մենք ասենք այո, դա սպամ է, եւ 0,5-ից ցածր արժեք ընդունելու դեպքում կասենք, որ նա սպամ չէ։ Օրինակ մեր այս հավաքածուի ժամանակ կարելի է մտածել, որ խնդիրը շատ լավ լուծվում է, որովհետև ցանկացած այս արժեքների դեպքում իրականում նրանք սպամ չեն, եւ եթե բարձրացնենք նահատվում այս կետում, նա 0,5-ից ցածր արժեք է ընդունում, իսկ այստեղի ցանկը, եթե վերցնենք, ընդունում է 0,5-ից բարձր արժեք, մեծ արժեք, եւ այդ դեպքում կարող ենք պատասխանել այո, նա սպամ է։ Պաստորեն ինչ արեցինք, մենք ասացինք, որ հաշ թետա x-ը, որը ասենք գծային ռեգրեսիային ցեի խնդիր որպես դիտարկենք, կարող ենք ասել, որ հաշ թետա x-ը, եթե մեծը հավասար 0,5-ից, ապա պատասխանը տալ 1, կամ ասել այո։ Իսկ եթե h թետա x-ը փոքր է 0,5-ից, ասել, որ 0 պատասխան, այսինքն ոչ, նա սպամ չէ։ Այս օրինակի վրա մենք կարող ենք թվալ, թե լուծվեց խնդիրը, բայց եթե օրինակ ունենք մեկ այլ տվյալ, որը սա է,
Եթե որոշենք մեր գիծը գցենք, ապա այն կընդունի մոտավորապես այսպիսի տեսք. Եվ այդ դեպքում, եթե վերցնենք 0,5 կետը, ասենք շեմը 0,5-ն էր, եւ կտեսնենք, որ այս դեպքում խնդիրը լավ չի լուծվում, օրինակի համար այս մեր տվյալները, որոնք ունենք, իրանք իրականում 0,5-ից ցածր արժեք ունեն, եւ մեր ալգորիթմը կասի, ոչ, նրանք սպամ չեն, բայց իրականում նրանք սպամ են։ Այսինքն, մի տվյալ ավելացրեցինք եւ մեր խնդիրը տեսանք, որ չի լուծվում։ Այսինքն, գծային ռեգրեսիան հաճախ լավ չի աշխատում դասակարգման խնդիրների համար։ Եթե փորձում ենք լուծել մեր դասակարգման խնդիրը, որը կարող է ընդունել y-ը հավասար է 0 կամ y-ը հավասար է 1 արժեք, գծային ռեգրեսիայի օգնությամբ, այսինքն հաշտե թետա x, որը ինչ որ կարող է ներկայացնել ինչ որ թետա x տեսքով, ապա նա կարող ենք հեշտ նկատել, որող է ընդունել մեծ է 1-ից կամ փոքր է 0-ից արժեքներ, որը շատ տարօրինակ հատկություն է, քանի որ մեր y-ը կարող է ընդունել կամ 0 կամ 1։ Մյուս դասին կսահմանենք այնպիսի հաշտ թետա x, որը ընդունում է 0-ից 1 արժեքներ։ Եվ այս ռեգրեսիա բառը իրականում մի քիչ փոթեցնող բառ է, բայց նա եկել է պատմականորեն, իրականում դա դասակարգման խնդիր է։